Պայքարի միջոցառումները ֆիլոքսերայի դեմ։ Եկեք հիմա քննարկենք, կան արդյոք միջոցներ, ձևեր կամ ինչ-որ թունաքի միկատներ այս արհավիրքի դեմը առնելու համար։ Պայքարի միջոցառումները, եթե այսպես կետերով թելադրեմ, կետերով ասեմ, հետևյալներն են։ Առաջին՝ կարանտին միջոցառումներ։ Կարանտին միջոցառումները, դրանք միջոցառումների մի ամբողջական համակարգ են իրենց ներկայացնում, որոնց մեջ մտնող յուրաքանչյուր օղակի արդյունավետությունը խիստ զգալի ազդում է ամբողջ համակարգի վրա։ Այս միջոցառումների, այս համակարգի միակ գլխավոր նպատակը դա արգելելն է, կանգնեցնելը, սահմանափակելը վարակված գոտիներից դեպի չվարակված տարածքներ այս կամ այն հիվանդության, որի համար նախատեսված է կարանտինը, տվյալ դեպքում ֆիլոքսերայի հարուցիչի արտահոսքը։ Սա կատարվում է մի քանի ճանապարներով։ Առաջինը՝ տնկանյութի արտադրման վրա, արտադրման ժամանակ տնկարաններում խիստ հսկողություն հիվանդությունների ու վնասատուների վրա։ Հաջորդը՝ խիստ հսկողություն տնկանյութի արտահանման վրա, որպեսզի աճեցրած տնկանյութը վարակված գոտիներից առանց ստուգման չտեղափոխվի այլ գոտիներ, այլ շրջաններ, որոնք դեռ վարակված չեն։ Ես ուզում եմ մի փոքր այսպեսի պատմական ակնարկ անել։ Մի ժամանակ մենք ապրում ենք մի երկրում, որը կոչվում էր Սովետական Միություն, եւ այդ ժամանակներում, այսինքն 40 տարի առաջ, հսկողություն կար հատկապես հյուսիսարևելյան շրջաններում, որոնք համարում են ֆիլոքսերայով վարակված գոտիներ որևէ տնկանյութի արտահանման տեղափոխման համար, եւ կարանտին միջոցառումների այս համակարգի գլխավոր դերերից մեկը նաեւ տնկանյութի եւ նաեւ բերքի տեղափոխման վրա արգելքն է։ Հաջորդը՝ դա տնկանյութի արտադրման, տեղափոխման, տնկման ամբողջ ընթացքի, ինչպես նաեւ վարակված տարածքների պարբերաբար ստուգումներն են, դիտարկումները, որոնք մենք բառով կոչում ենք մոնիթորինգ։ Եվ վերջապես այս մոնիթորինգի ուսումնասիրությունների հիման վրա հայտնաբերված վարակված այգիների մեկուսացում, քանդում, տեղափոխում դուրս եւ այրում։ Ահա խաղողի այս այգիները, որոնք գտնվում են Արարատի մարզի տարածքում, ունեն հիվանդության կամ վնասատուի ազդեցության տիպիկ նշաններ, թե որ գործոնն է այս արդյունքին հասցրել, հիվանդությունը թե վնասատուն, կարելի է արդեն միայն ճշգրիտ անալիզների, լաբորատոր ստուգումների վրա հիմնված ասել։ Սակայն վիզուալ, այսինքն տեսքով, աչքով տեսանելի, տեսնելիս կամ փորձնական ճանապարհով կարելի է նախնական այսպես եզրակացություն անել, որ արդյոք այստեղ ֆիլոքսերա կա, թե ոչ։ Դրա համար պետք է իրականացնել այն տարական ձևը, որը ես կներկայացնեմ ստորև։ Ֆիլոքսերայի դեմ պայքարի երկրորդ կարևորագույն այդ միջոցառումը կարանտինից հետո, դա ֆիլոքսերա դիմասկուն պատվաստակալների կիրառումն է խաղաղագործության զարգացման գործում։ Այսինքն ֆիլոքսերա դիմասկուն պատվաստակալները, որոնք ամերիկյան ձևերն են, որոնք դիմասկուն են ֆիլոքսերայի արմատային ձևի նկատմամբ, դրանց օգտագործելը որպես պատվաստակալներ մեր ցանկալի, մեր տարածաշրջանում մշակվող սորտերի պատվաստման համար։ Ֆիլոքսերայի դեմ պայքարի երրորդ կարևորագույն այս միջոցառումը, դա կուլտուրաշրջանառության իրականացումն է։ Այսինքն վարակված տարածքներում, որտեղ հայտնաբերվել է ֆիլոքսերա, նույն տեղում 1 կամ 2 տարի հետո նույնիսկ չի կարելի մշակել խաղողենի։ Այսինքն դա պետք է մշակվեն դաշտային կուլտուրաներ, այլ տեսակներ, այլ մշակաբույսեր, 8-ից 10 տարի հետո միայն թույլատրվում է նման դեպքում ստուգումների, անալիզների հիման վրա միայն իրականացնել նոր խաղողի այգիների ստեղծում։
քիմիական պայքար։ Քիմիական պայքարը, ինչպես ձեզ հայտնի է, հիվանդությունների եւ վնասատուների դեմ պայքարի ամենաարագ ազդող, թերևս ամենաարդյունավետ եղանակն է, մեթոդն է։ Սակայն այս հարուցիչի, այս վնասատուի դեմ, ֆիլոքսերայի վնասատուի դեմ քիմիական պայքարը կիրառելի է եւ արդյունավետ է հիմնականում տերևային ձևի դեմ, տերևային ձևի նկատմամբ, արմատային ձևի նկատմամբ, արմատային ձևի դեմ պայքարելու համար քիմիական պայքարը ինչքան էլ ցավալի է ասել, պետք է ասեմ, որ արդյունավետ չի, այսինքն համարյա չի ազդում։ Իսկ տերևային պայքարի, տերևային ձևի դեմ պայքարի ժամանակ օգտագործում են տարբեր թունաքիմիկատներ։ Քիմիական պայքարի մի ուրիշ ուղղությունը նաև տնկանյութի ախտահանումն է համապատասխան թունաքիմիկատներով։ Քիմիական պայքարի մեջ տերևային ձևի դեմ թունաքիմիկատներից կիրառվում են սինթետիկ պիրետրոիդները, ֆոսոր օրգանական պրեպարատները, քլորպիրիֆոսը եւ նրա հետ կապված դրա ածանցիալները եւ տարբեր այլ նյութեր։